Նարեկ Գրիգորի Հովսեփյան Ծնվել է 1999 թվականին Արարատի մարզի Արարատ գյուղում, զբաղվել է մշամարտով։ Որոշ ժամանակ արտերկրում ապրելուց հետո վերադարձել է հայրենիք ծառայելու։ Բանակ է զորակոչվել 2019 թվականին ծառայության անցել Մարտակերտում։ Պատերազմի առաջին օրվանից կռվել է թշնամու դեմ, գրկել զինակիցներին։ Ընկել է Քաջի Մահով հոկտեմբերի 29-ին, պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։